Ամենայն հայոց կաթողիկոսը մասնակցեց հայկական լեռնաշխարհի եւ հարակից տարածքների ժողովուրդների քրիստոնեական պատմամշակութային ժառանգությունը առցանց համաժողովին։ Մեկնարկը տրվեց նորին սրբության օրհնությամբ եւ ողջույնի խոսքով։ Մասնակիցներին Վեհապար Հայրապետը հիշեցրեց. «Մեր ժողովուրդը կառուցել է սքանչելի տաճարներ, ստեղծել բացառիկ ձեռագրեր, արվեստի ու դպրության բարձրաժեք գործեր, հարստացնելով համաշխարհային մշակույթի գանձարանը»։ Մինչդեռ անցյալ աշնանը Արցախի հոգևոր մշակութային ժառանգությունը դարձավ ադրբեջանական զինուժի թիրախ։ Այժմ Ադրբեջանի բռնազավթված տարածքներում Արցախի հայկական հուշարձանները մեծ վտանգի առջև են։ Ֆիզիկական ոչնչացումից մինչև հյուրացում հայկական պատմությունը եւ հետքը վերացնելու համար։ Այդ նպատակի համար նաեւ գործի են դրվում պատմական հիմնավորում չունեցող գիտական շղարշի տակ ներկայացվող թեզեր, որոնք հայկական եկեղեցիները, սրբավայրերը դիտարկում են որպես կովկասյան աղբանական ծագում ունեցող կառույցներ։ Ադրբեջանի կողմից հայկական ժառանգությունը սեփականացնելու նոր քաղաքականություն է իրագործվում, որի դրսևորումներին ականատես ենք վերջին շրջանում։ Այս առումով այսօր ժամայական է գիտական անկողմնակալ մոտեցում ցուցաբերել ադրբեջանական զարթողական ու պատմության կերտման քաղաքականության դեմ։ Գնահատելի է, որ սույն համաժողովին ներկա պատվարժան մասնակիցները, քաջատեղյակ լինելով պատմությանը, ձեր խոսքով պիտի միջազգային հանրությանը առավել հասու դարձնեք Արցախի եւ տարածաշրջանի քրիստոնեական ժառանգությանը, դրա պատկանելությանը, ինչպես նաեւ պահպանության կարևորությանն ու անհրաժեշտությանը։ Նորին սրբության խոսքը շարունակեց Էրմիտաժի տնօրենը Միխայել Պյոտրովսկին, նկատեց, որ քրիստոնեական մշակույթը վտանգված է։ Ամեն գնով պետք է միջոցներ ձեռնարկվեն, այլապես հուշարձանները կկորսվեն։ Բացի դատապարտումից, բոլոր միջազգային կառույցները պետք է հետևողականորեն մշտադիտարկեն և փաստագրեն հուշարձանների վիճակը, արձանագրելով անգամ նվազագույն փոփոխությունները, շեշտեց նշանավոր գիտնականը։ Մարիաթուր Սուրբ Էջմիածնի համար նաև մեծապես կարևոր է, որ ներառվեն բոլոր ջանքերը, հատկապես միջազգային հանրության, միջազգային պատկան կառույցների ջանքերը, որպեսզի հնարավորություն ընձեռնվի և հայկական դարավոր հազարամյակների հոգևոր մշակութային ժառանգությունը չենթարկվի այն նույն բախտին, ինչին որ ենթարկվեց օրինակ ջուղայի խաչքարերի գերեզմանոցը։ Արցախի ժառանգության պահպանման խնդիրներով մտահոգված էր նաև համաժողովին մասնակցող բարոնուհի Քերոլայն Քոքսը, որն իր խոսքում վկայեց. «Դեռևս առաջին արցախյան պատերազմում իր տասնյակ այցերի ժամանակ տեսել է Ադրբեջանի պահվածքը»։ Տիրան եպիսկոպոս Պետրոսյանն իր ելույթում ընդգծեց, որ հայկական մշակութային ժառանգությունը կարևոր է առաջին հերթին իբրև հայկական ինքնության վկայություն։ Սիմպոզիումի երկօրյա օրակարգում ելույթներ ունեցան անվանի գիտնականներ, հասարակական գործիչներ և եկեղեցական։ Նրանց թվում էին քրիստոնեական եկեղեցիների բարձրաստիճան հոգևորականներ, նաև Քենթերբերիի նախկին արքեպիսկոպոսը Լորդ Քերի Քլիֆթոնը։ Աղվանից կաթողիկոսության և կովկասյան աղվանքի հոգևոր ժառանգության մասին էր պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ելույթը։ Գիտական մանրամասն զեկույցներով ելույթներ ունեցան տեղացի մասնագետները, օտարերկրյա գիտական կենտրոնների հայ և արտասահմանցի ուսումնասիրողները։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։